Truly it is historic. Պատմական համաձայնագիրը Սերբիայի և Կոսովոյի առաջնորդները ստորագրում են Սպիտակ տանը ամերիկյան միջնորդությամբ և պայմանավորվում են կարգավորել տնտեսական հարաբերությունները։ Սերբիայի առաջարկով Կոսովոն կմիանա տարածաշրջանային մաքսային միությանը, որն անվանում են փոքր Շենգեն։ Սերբիայի նախագահը փաստաթուղթը ստորագրելուց հետո հայտարարում է, որ Սերբիայի և Կոսովոյի միջև դեռ կան անհամաձայնություններ։ We haven't resolved all our problems. Մենք լուծում չենք գտել բոլոր խնդիրների համար, բայց սա հսկայական քայլ առաջ է։ Փաստաթղթում անդրադարձ չկա Սերբիայի կողմից Կոսովոն ճանաչելու մասին, բայց Սերբիան ստանձնել է պարտավորություն այնպես չանել, որ Կոսովոյի անկախությունը չճանաչեն այլ երկրներ։ Կոսովոն պարտավորվել է 1 տարի չհավակնել միջազգային կազմակերպությունների անդամ դառնալ։ Երկու կողմից ամրագրվել է պարտավորություն համագործակցել 98-99-ի պատերազմի օրերին անհետ կորածներին գտնելու հարցում։ Անկասկած սա մեծ պահ է Կոսովոյի և տարածաշրջանի համար։ Մենք հսկայական քայլ առաջ արեցինք դեպի հարաբերությունների ամբողջական կարգավորում, ինչին պետք է հետևի երկրների երկկողմ ճանաչումը։ Կոսովոն Սերբիայից իր անկախությունը հրճակել է 12 տարի առաջ 2008-ին և հիմա ճանաչված է մասնակի Միացյալ Նահանգների Եվրոպական երկրների կողմից։ Սերբիան, Ռուսաստանը, Չինաստանը, Իսրայելը, Իրանը չեն ճանաչում Կոսովոյի անկախությունը։ Միացյալ Նահանգների նախագահի համար մեծ նշանակություն ունի, որ Սերբիան և Կոսովոն քայլեր կանեն Իսրայելի ուղղությամբ։ Սերբիան Իսրայելում իր դեսպանատունը կտեղափոխի Երուսաղեմ։ Իսկ Կոսովոն և Իսրայելը համաձայնել են հաստատել դիվանագիտական հարաբերություններ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։